How can it respond? Avrupa'dan tekrar anlıyorum ya biri nakaka responder. Ağrı işler. Nasıl araç uzmanım ben? Çeşitli bu. Haşbet bu akarısını tapan sikmesini asarakısın araç bas. Sıradayı da anlamam bas. Es skızmıkları araç nertesini Hayastani kanalıysan ama Evayt anlamam EU for Armenia kam Evropan Hayastani hamar es tıragiri այս պլատֆորմը որոշած պլատֆորմը կարծում եմ տեխնոլոգիաների զարգացման համահունչ մի հրաշալի հնարավորություն է ձեր ցուցադրելու թե որ հատկապես որ ծրագրերն են իրականացնում եւ ինչպիսի առաջընթացն են եւ թե ցուցադրելու դրանց արդյունավետությունը հաշվետու քաղաքացիությունը ապահովել եւ քաղաքացիների համար նաեւ պլանավորման եւ հասկանալու թե այսօր որտեղ են եւ վաղը Եվ ինչպիսի առաջնահերթություններով են իրականացնում այդ ծրագրերը։ Հատկապես կարևորելով այդ ծրագրերի թափանցիկությունը, ես մեկ անգամ ուզում եմ նշել, որ տեխնոլոգիաների զարգացմանը զուգընթաց, մենք կարող ենք այլ ավելի թե ֆունկցիոնալ առումով և թե ծրագրային առումով զարգացնել այն և մեր համագործակցությունը Եվրոպական միության հետ դարձնել այլ ավելի պրոդուկտիվ և էֆեկտիվ։ Այստեղ նաև նշվեց թվային այդ պլատֆորմի կարևորության մասին ես նաև ուզում էի կարևորել դրա թե պաշտպանվածությունը և թե վիրուսների ձերծությունը և այդ առումով մենք մեր աջակցությունը հայտնում այս ծրագրի իրականացման համար և բոլորիս ուզում եմ մաղթել պրոդուկտիվ ծրագրերի իսկապես էֆեկտիվ իրականացում և վերջում ուզում եմ նաև ավելացնել, իհարկե սկզբում պետք է ասեի և սրտած շնորհավորում եմ Գիտին Դեսպանին և գրոհնավոր աշխատանք եմ մարծում և մենք մեզանից կարծոց է կանայք, որպեսի այդ նույնպես լինի շատ պրոդուկտիվ և էֆեկտիվ և թափանցի շնորհակալություն այս հնարավորության համար։ It is very important Հայաստանի համար Եվրամիությունը նույնն է, ինչ Հայաստանը Եվրամիության համար։ Մենք կարող ենք արդյունավետ փոխազդել միասին։ Մեկնարկած պլատֆորմը կոչված է բարձրացնելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տեղեկատվածությունը Հանրապետությունում Եվրամիության գործունեության վերաբերյալ, ինչպես նաև այդ գործունեությունը ավելի թափանցիկ դարձնելու համար։